Վազգեն Սարգսյանի անվան թիվ 1 նախադպրոցական ուսումնական հաստատությունը կազմակերպել էր աշնան հանդես։ Դրան մասնակցել են նախակրթարանի բոլոր խմբերը, ամեն մեկը յուրովի ինքնատիպ։ Կազմակերպված աշնանտոնը յուրահատուկ էր նրանով, որ թվում էր, թե երեխաները, նրանց ծնողները, հյուրերը դահլիճում չեն գտնում, այլ անտառում, դաշտում, և դա այն առումով, որ դահլիճում աշնան հմայքը և բույրը լրիվ բնական էին։ Հանդեսը բացում է աշնան թակուհին, որի դերը կատարում է Ջուլիան։ Մեկը մյուսին են հաջորդում հետաքրքիր պարերը, երգերը, բեմական փոքրիկ բեմադրությունները, և այնքան շատ ցում կա անտառում, Արման ու Ջուլիան հավաքում են սնկերը և լցնում կողովների մեջ։ Միջոցառումը իր ներկայությամբ պատվել էր Գորիսի քաղաքապետ Վաչագան Ադունցը, նա հիացած է։ Աշունը գեղեցիկ է, ներկայելով, աշունը հրաշք է իր հարատությամբ, սակայն այդ ամենը ոչինչ է մեր հրաշք այս գույների մոտ, մեր հրաշք բալիկների մոտ, իրանց ստեղծած այս գեղեցկության մոտ, և իսկապես յուրաքանչյուր ակնթարթ մեր բալիկների հետ շփվելուց բոլորիս տալիս է էլ ավելի մեծ էներգիա, էլ ավելի մեծ պատասխանատվություն, էլ ավելի մեծ ոգևորություն, որպեսզի կարողանանք ավելին անել, ինչքան էլ փորձենք կատարել, քիչ է մեր բարիկների համար։ Եվ ուզում եմ առաջարկել մեր բարիկների ցանկանալ խաղաղություն, խաղաղ երկիր, ցանկանալ մեր երկրի ազատություն, որպեսզի մեր բարիկների այս շփեր գույները նաև մեր կենցաղում, մեր կյանքում լինեն նույնպես ազատ։ Եվ ուզում եմ առաջարկել նորից կարգել խաղաղություն և մեր ընտանիքների բարեկեցություն։ Ավարտվում է հանդեսը, ծնողները, երեխաները, հյուրերը, թեև դրծում աշուն է, իրենց այդ միմի բուր աշուն են տանում, իրենց տները, որ նոծում է մանկան անմեղության բարության։ Մեսրոպյան, Մհեր Մաշուրյան, Լուրեր։